Հնչեց թվեր, որոնք հստակ չեն։ Մարզում քանի թափառող շներ կան մարզային։ Եթե չկա, դուք ո՞նց եք որոշել, որ այդ մեկ կացարանը բավարար է այդ ձեր կողմից առաջարկվող օրենսդրական փոփոխության արդյունքում, որպեսզի այդ կացանում տեղավորվի։ Կարող եք ասել մեկ անասնաբուժական լաբորատորիա, կլինիկա, որը գործում է ցանկացած մարզում, 10 մարզից մեկում։ Կարող եք այդ մեկի անունը տալ։ Դուք եւ օրենսդիր նախագծի հեղինակը կարող եք ասել ինձ։ Եւ երրորդը, շատ վստահ ասում եք, որ դրանք իրականացվեն սուբվենցիոն ծրագրերի միջոցով, այսինքն այստեղ ամայքի լիազորություն էլ եք վերցնում ձեզ։ Ամայքի հավաքալին է որոշում է այս պահին առաջնահերթության կարգով խմելու ջրագիծն ավելի առաջնային է, քան մեկ այլ խնդիր կամ, չգիտեմ, մի շենք վթարային է, ինքը իր սուբվենցիան ինքը այս տարի չի հաստատելու, մյուս տարիներին կհաստատի։ Այսինքն դուք պետության մասնաբաժնով կարող եք դա հովանավորել, երաշխավորել։ Համայնքի փոխարեն դուք ավագանու ինքնավարությունը վերցնում եք, որոշում եք կայացնում եւ անցումային դրույթներով մեկ տարի ժամանակ եք սահմանում։ Հետո էլ ասում եք, գիտես ինչ, պատճառաբանված ես շատ եմ լսել, փաստարկված։ 150 շինարար կա, մրցույթ եղել չի եղել, մրցույթի մասնակցի մորքուրի տղեն ա մահացել, օրքուրի մարդն ա մահացել, դրա համար շինարարությունը ձգվում ա, սենց օդի մեջ պատասխաներ։ Ես հստակ ասում եմ, մեկ տարվա ժամկետը արդյոք բավարար է, թե չէ, եթե դուք հույսը դրել եք համայնքի սեփական միջոցներով, սուբվենցիոն ծրագրերով, այդտեղ ինձ համար կասկած է հարուցում, բերեք փաստերեք ինձ, որպեսզի ես համոզվեմ։ Երեք հարցին, պարոն Սիմոնյան, խնդրում եմ պատասխանեք։ Շնորհակալություն հարցերի համար։ Պարոն Ղազարյան, տեսեք, նախ օրենքի կարգավորումներով որևէ տեղ դրված չէ, որ մեկ տարվա ընթացքում պետք է կացարանները կառուցված լինեն։ Ոչ, խոսքը օրենքի ուժի մեջ մտնելու մասին է եւ օրենքից բխող ենթաօրենսդրական ակտերի ընդունման մասին է։ Ենթաօրենսդրական ակտերի ընդունման ժամանակ այն ժամանակահատվածը, որը անհրաժեշտ կլինի այդ միջոցառումները իրականացնելու համար, այդ ժամանակահատվածը ուսումնասիրելուց եւ հասկանալուց հետո մենք ենթաօրենսդրական ակտերի ուժի մեջ մտնելու ժամկետները կհստակեցնենք։ Այսինքն ակտերը սկսում են գործել նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի համապատասխան այն ժամանակ, երբ որ դրանից բխող ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտերը ուժի մեջ են մտել։ Եթե մինչև այդ պահը ուժի մեջ չեն մտել, նշանակում է այդ կարգավորումները չեն գործելու։ Դրա շրջանակներում մենք այդ ուսումնասիրությունը կիրականացնենք, այն միջոցառումները եւ այն համայնքները, որտեղ կնախատեսվի համապատասխան կացարանների կառուցում եւ դրա ժամկետների հետ կապված գնահատականները, երբ որ կունենանք, համապատասխան ժամկետներ կդնենք եւ բյուջեի հաշվարկները կիրականացնենք, համայնքների հետ կքննարկենք ու առաջ կգնանք այդ մասով։ Ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Սա է հիմնականում այն անցումային դրույթը, որը որ նախատեսված է, եւ անցումային դրույթը նախատեսված է ենթաօրենսդրական նորմատիվ ակտ ընդունելուն, այլ ոչ թե կացարան կառուցելուն։ Երկրորդը, ոչ բոլոր կենդանիներն են կացարաններում պահվելու։ Խոսքը գնում է ժամանակավոր պահման, իսկ այն կենդանիները, որոնք պետք է մշտապես պահվեն, դրանց ցանկը կառավարության լիազոր մարմինը կսահմանի, որոնք մշտապես պահման ենթակա են։ Դրա համար այդ որ ասում եք 50,000, դա չի նշանակում, որ 50,000 կենդանի պետք է պահվեն կացարաններում։ Ոչ։ Ստերջացնելուց եւ համապատասխան անասնաբուժական ծրագրեր իրականացնելուց հետո նրանք բաց են թողնվելու։ Եթե նրանք վտանգ են ներկայացնում շրջակա միջավայրի եւ այլնի նկատմամբ, ապա նման կենդանիների համար համապատասխան պահանջներ սահմանելու դեպքում ենթաօրենսդրական նրանք մշտապես կպահվեն կացարաններում։ Այս իմաստով նույնպես համապատասխան ուսումնասիրություն պետք է իրականացվի։ Կլինիկաների մասով չեմ կարող ասել, անասնաբուժական որքան կլինիկա կա, դա այս պահին ես այդ տեղեկատվությանը չեմ տիրապետում եւ գլոբալ առումով այդ թիվը այս պահին ոչ մի բան էլ չի տա, որովհետեւ խոսքը գնում է կենդանիների նկատմամբ այդ ծրագիրը դեռ մշակելուն, այսինքն անասնաբուժական այդ ծրագիրը մշակելուն, կացարաններում պահելու ժամանակ եւ հիմա թե որքան անասնաբուժական կլինիկա կա, հիմա կացարաններ էլ, մի կացարան է էլ Երևանում, այսինքն այս պահին այդ թիվը որևէ բան, ես կարծում եմ, չի հայտնի մեզ, քանի որ մենք դեռ կացարանների եւ կենդանիների թվի մասով եւ դրանց կացարանների պահման ժամկետների եւ մնացածի մասով դեռ պետք է ուսումնասիրություն իրականացնենք եւ ենթաօրենսդրական նորմատիվ ակտերով դրանք սահմանենք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, արձագանք։ Պարոն Սիմոյան, բերեք հստակեցնենք էլի։ Որ այս օրինագծի հեղինակն ասում է 1 տարվա հետո կյանքի կկոչվի նախագիծը։ Դուք ասում եք նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքով, երբ կընդունենք, ժամկետ կսահմանենք։ Այսինքն, այս դեպքում սրա ռատապությունը ինչով է պայմանավորված։ Դուք չունեք հստակ գլխաթափառողների գլխաքանակի հաշվառում։ Չկա, որտեվ չունեք։ այդ մարմինը չունեք դուք, ուղիղ ասեմ, տեղական ինքնակառավարման լիազորությունների վրա դրված չի, անասնաբուժական, ասում ես, կլինիկան ինչի է պետք։ Կլինիկան նրա համար է պետք, որ վաղ այս ծառայությունը պարտադրես, ասես դու մի միջոցառում իրականացրա, ստեղ տեղը ցույց եմ տալիս, գնա, այնտեղ վճարի, այդ կլինիկայում ոչ թե իմ նման իմ շանը Երևանում կրկած պիտի բան տա, որ 4-5 կլինիկա կա, այդ թվում մեկը Լամբադա մոստի տակն է, մեկը Արտմեդ հիվանդանոցի կողքն է, որ սկի Երևանում չկա, մարզերում չկա, Գեղարքունիքի մարզում չկա, զրո։ Եթե ուրիշ տեղ կա, ասեք ինձ։ Էստեղ էլ եմ ցույց տալիս, այս դուք բոլորդ էլ վստահ եմ, որ կենդանասեր եք, ես էլ, բոլորս էլ իրար հետ։ Բայց ասենք, ասում եք, ինչի է պետք։ Լավ, հիմա այս օրենքը մեկ տարի, մեկ տարի էլ դուք երկարացրեք, մարզի, Գեղարքունիքի մարզի Մարտունեցին իր շանը Աստված ոչ ան հիվանդացել է, ինչ ան այդ մարդը, կրկի բեր Երևան։ Էս է պետության սուր պոզիտիվ առաքելությունը, որ խթանի պայմաններ ստեղծի, այդ օրենք բերի խստացնի, որ այդ մարդիկ օրենքի պահանջներն կատարեն։ Էս է իմ ամբողջ ասած, ընկերներ, շնորհակալ եմ։